Եթե չկա որ Հայաստանի համար ոչ շահավետ լուծում է դեպքում կառաջարկի եւ արբիտրի կարգավիճակում կլուծի Ռուսաստանը։ Տեսեք, 20-ելու համար Ադրբեջանը։ Տեսեք, 20 թվականին հենց այդպես է լեղավ։ 20 թվականին հենց այդպես է լեղավ ինքը որպեսի չկործանի Ադրբեջանը եւ Աթաթուրքի հետ լավ հարաբերությունների պատճառով ինքը զիջեց Նախիջևանն ու Ղարաբաղը Ադրբեջանին, որպեսի չկործանի Ադրբեջանը, այսինքն դա համաձայնություն է Աթաթուրքի հետ։ Այսօր այդպիսի վտանգ բնականաբար կա, այսինքն ինքը Ռուսաստանը չկործնելու համար Ադրբեջանին խնդրում է եւ կոչ է անում Հայաստանին, որ Հայաստանը հրաժարվի այդ 5 տարածքներից, որպեսզի կարողանա արբիտրի կարգավիճակը պահպանել։ Հասկանում եք, չէ՞։ Հայաստանի 5 տարածքները տարածքներ խաղաղության դիմաց են, ինչպես նշվում է, ոչ թե կարգավիճակի դիմաց։ Այո, հենց դա եմ ուզում ասեմ, որ այդ խաղաղության դիմացը, բայց քանի որ Թուրքիայի նպատակը այդ 5 տարածքները չէ։ Թուրքիան, ես մի աշխատություն եմ գրել հուլիսի 3-ին այս տարվա, որը վերաբերվում է Թուրքիայի գաղտնազերված արդեն ծրագրին, որի նպատակն է Հայաստանը, դա ոչ թե Ղարաբաղ, այլ Հայաստանը։ Թուրքիա այդ ծրագիրը կոչվում է Ալթայ։ Այդ ծրագիրը ընդունված էր 2000 թվականին, եւ նրանք մտադրություն ունեն մինչեւ 2021 թվականի մարտ ամիսը, երբ որ լրանում է ռուս-թուրքական համաձայնագրի 100-ամյակը, իրանք նպատակ ունեին մինչեւ 21 թվականը ամեն կերպ լուծել ոչ միայն Ղարաբաղի խնդիրը, այլ նաեւ Զանգեզուրի խնդիրը, որը վերջնականապես իրենք կարողանեն այդ տարածքը ազատեն, որովհետեւ այսօր նրանք ստիպված են միջնորդ հարուցած Վրաստանի տարածքով այդ համակարգերը սարքեն, դա նկատվում եմ, եւ էներգետիկ ռեսուրսների խողովակները եւ ընդհանուր առմամբ Թուրքիայի ազդեցությունը, որտեղ Թուրքիան հայտ է ներկայացնում նոր Օսմանյան կայսրության, այսպես ասած, ստեղծման գաղափարը իր կյանքի կոչելու։ Իհարկե Օսմանյան կայսրության մեջ երբևիցե չի եղել այս Կովկասը եւ Կենտրոնական Ասիան, բայց հաշվելով այս իրականությունը, նրանք արդեն հրաժարվել են արաբական աշխարհից եւ փորձում են այդ Օսմանյան կայսրության մոդիֆիկացիան իրականացնել արդեն դեպի արևելք։ Եվ այս տեսակետից նրանց կենսական գլխավոր խնդիրը Ղարաբաղը եւ Զանգեզուրն է, այսինքն իրենք մեծ հաշվով ուզում են Հայաստանի խնդիրը լուծել։ Օրվահարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։